Դուք պարբերաբար անդրադառնում եք այս հարցադրումներին, այս պահանջներին, ինչ անել, որ բացի հանրային մտահոգությունը նաև լինի հանրային գործընթաց այս օրակարգերի շուրջ։ Ավելի լայն։ Նախ իրավիճակի համարժեք գնահատական։ Չկա այդ գնահատականը ոչ հանրային մեծ լսարան ունեցող գործիչների, ոչ կուսակցական գործիչների, առաջնորդների, ոչ էլ մտավորականության ու փորձագետների, չկա նույնական գնահատական։ Երբ Ադրբեջանի նախագահը զուգահեռում է այն դատավարությունը, որը Բաքվում է տեղի ունենում Նյուրնբերգի հետ, մենք հստակ պետք է հասկանանք, որ ինքը ասելու է, որ դատապարտյալների կամ մեղադրյալների աթոռներին նստած են մի մասը։ Ձեզ վստահեցնում եմ, շուտով հարյուրավոր, եթե ոչ հազարավոր անձանց վերաբերյալ Ադրբեջանը հայց է ներկայացնելու միջազգային ատյաններ, այդ թվում Հայաստանի Հանրապետության երեք նախագահների, պաշտպանության նախարարների, շտաբի պետերի, հազարավոր, եթե ոչ տասնյակ հազարավոր անձանց, որոնց ըստ Ադրբեջանի նախագահի հանցագործներ են, որոնք պետք է դատվեն։ Սա առաջին Նյուրնբերգի հետ կապված։ Երկրորդ, Նյուրնբերգում ոչ միայն դատվում էր պատերազմի իրական հանցագործները, որոնք մարդկության դեմ հանցանք են գործել, այլև Գերմանիան ամբողջովին կապիտուլացվեց։ Հիմա Ադրբեջանի նախագահի իրական պահանջը փաստացի Հայաստանի ամբողջական կապիտուլյացիան է, որը նշանակում է Հայաստանը առանց պայմանների ընդունում է Ադրբեջանի բոլոր պահանջները, այդ թվում բանակ չունենալու, 300 հազարից մինչև 1 միլիոն իբր փախստականների վերադարձի, կյանքի և ապրելու իրավունքի ապահովման։ Որ, այս, Կորպուսով մի քիչ դեպի այս կողմ թե։ Այսպես, այդ թվում այսպես կոչված Տրամպի ուղու ամբողջովին Ադրբեջանի վերահսկողության հանձնելու, այդ թվում ըստ Ադրբեջանի նախագահի թվով 5000 իբր Ադրբեջանի քաղաքացիներ Արցախի առաջին պատերազմի ժամանակ անհետ կորած լինելու, նրանց մահվան հանգամանքները պարզաբանելու և մեղավորներին հայտնաբերելու, պատժելու։ Ես ձեզ վստահեցնում եմ, դա տասնյակ հազարավոր հայեր են լինելու։ Պարոն Նահապետյան, նայեք, հանցագործության մեջ են մեղադրում հայերին, որոնք հայտնվել են, որոնց ապօրինաբար պահում են Ադրբեջանում, բայց հարց է առաջանում, ինչու այնտեղ չեն նաև միջազգային այն կառույցների ներկայացուցիչները, որոնք տարիներ շարունակ այսպես կոչված հանցագործների հետ բանակցել են, եղել են Արցախի Հանրապետությունում, այդ թվում ԵԱՀԿ Մինսկի խմբի ներկայացուցիչները։ Այդ ինչպես է ստացվում, երբ որ այն ժամանակ լեգիտիմ էր բանակցությունը, շփումը այդ մարդկանց հետ, այս պահին այդ մարդիկ դարձան հանցագործ։ Ուրեմն հանցագործ են նաև այդ անձինք։ Պարտվողի կողքը սովորաբար չեն կանգնում։ Եկեք այս իրողությունը արձանագրենք։ Այն ժամանակ Հայաստանի Հանրապետությունը աշխարհի և տարածաշրջանում շահ ունեցող պետությունների համար առնվազն երկու գործոնով ինքը սուբյեկտ էր։ Դա Արցախն էր, հայկական, և բանակը մեր, միացյալ բանակը։ Հիմա չկա ոչ Արցախը, ոչ բանակը։ Եվ բնականաբար պարտվողի կողքը ոչ մեկ չի կանգնում։ Ավելին, բոլորը մեղադրում են հայկական կողմին, որպես պարտվող կողմ։ Ավելին ասեմ, օրվա իշխանություններն էլ լծակից են Ադրբեջանի իշխանությունների քաղաքականությանը։ Սովորաբար մենք մի փոքր բարկանում ենք, զայրանում ենք, վրդովում ենք, թե ինչու կեցվածք չեն դրսևորում եւ այլն։ Այդ մտայնությունից պետք է ժամ առաջ, օր առաջ դուրս գալ։ Հայաստանի օրվա իշխանությունները կոլաբորանտ իշխանություններ են, որոնք պատերազմի մարտի դաշտում պարտվել են եւ այս պահին կատարում են Ադրբեջանի եւ առնվազն իր թիվ 1 ռազմավարական դաշնակից Թուրքիայի շահերի սպասարկումը։ Լծվել են դրան։ Եվ այդ առումով մեր ժողովուրդը կապ չունի այդ ժողովրդի անձանցից որքանն են ժամանակին Արցախում կռվել, պաշտպանել, տնտեսական գործունեություն ծավալել, ըստ Ադրբեջանի անօրինական սահման հատել եւ այլն եւ այլն։ Այս բոլոր մի կողմ դնենք։ Նորից եմ ասում, Ալիևը վերջում ասելու է՝ ես մարդասեր եմ, որտեւ եթե ցուցակ տրամադրեմ, թե ինչ հանցանքներ են գործել Հայաստանի քաղաքացիները Ադրբեջանի նկատմամբ, առնվազն մի 2 միլիոն մարդու ազգանուն կարող է տալ։ Ասելու է ինքը՝ ինձ պետք է մի 50 հազար, ոչ ավել, ոչ պակաս։ Ի դեպ, ասեմ ձեզ, համաշխարհային պատերազմի ավարտից հետո հարյուր հազարավոր գերմանացիներ, որոնք անգամ չէին գերեվարվել, բայց քննությունների արդյունքում պարզվեցին, որ ծառայել են եւ Վերմախտում, եւ Գերմանիայի հատուկ ծառայություններում, Գեստապոյում, SS-ում, SD-ում, նրանք հետո պատժվեցին, ձերբակալվեցին, երկար տարիներ անազատության մեջ եղան։ Այնպես որ Ալիևը, երբ որ ասում են Նյուրնբերգ, նորից եմ կրկնում, Ալիևի խոսքերին շատ ավելի լուրջ պետք է նայել, քան իրականում մատների արանքով։ Նու իշխանությունները հասկանալի է, քանի որ լծակից են, նրանք չեն խոսելու, բայց բոլոր այն Հայաստանի քաղաքացիները, նորից եմ ասում, փորձագետներ լինեն, մտավորականներ, կուսակցական, հասարակական գործիչներ, իրենք պետք է կեցված դրսևորեն, որտեղ վաղը այս խնդիրը բախելու է բոլորի դուռը։ Եթե որևէ մեկը մտածում է, որ ինքը այս ամեն ինչից պրծնելու է, վստահաբար ասեմ ոչ։ Ինչու գոնե առնվազն Ադրբեջանի հատուկ ծառայություններում կա 91 թվականից առես վերջերս Հայաստանի Հանրապետության նախագահի, վարչապետի հրամանագրերով պետական կառավարական պարգևներ ստացած, հետո գերատեսչական պարգևներ ստացած անձանց ազգանունները, կոչումները, տվյալները, այդ բոլորի ցուցակով Ադրբեջանը հայց է ներկայացնելու։ Ձեզ վստահեցնում եմ, մի 50-100 հազար մարդու։ Ասելու այս բոլորը հանցագործ են։ Եվ հետաքրքիր է ինչ են անելու։ Օրինակ, օրվա իշխանությունները ինչ են անում, ասելու են չէ, հանցագործ չեն, ասելու են չէ, դուք հայտարարեք հետախուզում, որտեղ որ լինեն, Հայաստանից էլ ես կարտահանձնեմ, դրսում էլ դուք ձերբակալեք, այդպես է լինելու։ Այդ ժամանակ արդեն գնացքը հաստատ անցած կլինի եւ շատ բաներ որևէ ձևով հնարավոր չի հետընթաց անել։ Հիմա այսօր գոնե ժամ առաջ մենք բարձրաձայնում ենք ինչի համար, որտեղ վաղվա Ալիևի քայլերի ամբողջ տրամաբանությունը գալու է դրան։ Ավելին, տնտեսվարող սուբյեկտների ղեկավարներին, մասնակիցներին եւս ձերբակալելու են։ Ավելին, նրանք, ովքեր որ ժամանակին իրանց որդիները, զավակները ծառայել են Արցախում, գնացել են զավակներին ի տեսություն, Ադրբեջանը նրանց նկատմամբ եւս հետախուզում է հայտարարելու, որտեւ անօրինական սահման են կտրել։ Այս ամեն ինչը սկսվեց ոչ թե 44 օրյայի ավարտից հետո, այլ 2022 թվականի հոկտեմբերի 6-ին, հիշեք էս, հոկտեմբերի 6-ին Փաշինյանը Արցախը ճանաչելով Ադրբեջանի մաս, Ադրբեջանի նախագահին տվեց այս իրավունքները, ընդ որում իրավունքներ, որոնք նաև միջազգային տարբեր կոնվենցիաներով ամրագրված են։ Այսինքն իրական պատասխանատուն այստեղ Ալիևը չէ, Ալիևը անում է իր երկրի համար, որը հասկանալի եւ ըմբռնելի է մեզ համար։ Պատասխանատուն Փաշինյանն է այդ քայլով։